Ծնվել եմ քաղաք Բաքու 72 թվին, ապրել եմ դե մինչև 88 թիվը, մինչև շարժումը։ Եդ դրանից հետո տեղափոխվել ենք Հայաստան, ու տենց էլ շարունակվում է էլ կյանքը, մինչև հիմա։ Սովորել եմ Բաքու, 8-ը ավարտել եմ ընդեղ, հետո ուսումնարաններ, կիսատ մնաց տեղափոխվելու հետ, դրանից հետո ստեղափոխվի ուրիշ մասնագիտությունով, ովշու վերջացրի ստեղ, կռիվը ընդհանրապես լավ բան չէ, եթե ուզում եք ճիշտ իմանաք, ստաղամարդը ընդեկարի մարդին, կոմորոշվի, ինչ անի, ոնց անի, դժվարդ է տենց մարդը լինի, որ ասի ես չեմ վախեցել, ոչ առաջի բոյից, ոչ երկրորդ բոյից, ոչ երրորդ բոյից, դա սուտ է, եթե ովքեր որ ասեն ես չեմ վախեցել, դա սուտ է, ոչ թե վախում են ինչ որ, դա ավտոմատիկ օրին է գալի, բայց դու էլի կարում ես քեզի կոնտրոլի տակ պահես, կոնտրոլերում ես անում, ու լուրջ պետք է մտածես, ստեղ կյանք ուրիշ էր, դե այն ուրիշ է, այն ժամանակ ուրիշ էր, այն ժամանակ գիտեիր ինչի համար ես գնում, այ հիմա չգիտես ինչ կլինի ու ինչի համար պետք է գնաս, այ հարցը դրա նման, այն ժամանակ հարգանք կար, բոլորս մի ընտանիք էինք, մի կտոր հացը կիսում էր, բայց հիմա արդեն ամեն մեկը իրա պրոբլեմներով ահավոր պրոբլեմները առաջացել, մարդիկ ոնց կարում են նենց էլ իրանց յոլա են տանում, իրանց հոգսերն են ուզում թեթևացնեն, ընդհանրապես ինգեր բառը, եթե կրվի դաշտում ինգերությունը, ենա որ կարաս վստահ ես իրան, կային, շատ մարդիկ կային, շատ ինգերություն կար, ու միջ է եմ այլ այդ հին տղեքի մնում են, որըք որ մնում են, հանդիպում ես, ոսում ես, էղելա դեպքեր, որ դրսում թրապես չես ճանաչել, բայց մարդական դաշտում ծանոթացել ես, արդեն ինգերացել եք, շատ վաղտ տենց բաները եղելա, ճոկատները, ապսո կրոյի դաշտը ոպշում կրվում բան չեն, պլավ չեն բաժանում, կրվում մնում ակրվ, հետի կյանքի ու մահի մեջ տեղի, ոնց որ ասաց, խաղալիք նա դարել, կամ կապրես, կամ կմահանաս, հետ երկուսից մեկը կլնի, ամենասլավը համերաշխությունն է, որ աշխարի ուրա է լինի համերաշխություն, շատ ինգերներ են եղել, որոք որ հերացել են ես աշխարից, կրվի պատճառով, շատ ինգերներ են եղել։ Երբ ես կմեռնեմ շիրիմից վրա, տղեր քերթով ինձ այցի կգան, ասացեք նրանց թող չեմ մոռանա, որ մի լավ արփ են ուշ երեկոյան, աղջիկները թող արձան չթափեն, հորիզոնական դիրքով երբ տեսնեմ, չէ որ դիրքը հայտնի է նրանց, նրանց ուշերում ես կապրեմ բարկաց,
Վիրավորվել եմ Մարտակերտի շրջանում 92-ին առաջի վիրավորումն էր, թեթև վիրավորում էր բեկորային, իսկ 93-ին չանցած մի տարի, օգոստոսի 15-ին, մի 7 օր էր պակասում, երկրորդ երրորդը իրար հետևից էր, մի 6 ժամա տարբերությունով, ու վերջինը, վերջի վիրավորումը արդեն կույրացրեց. Մարտական դաշտը թողենք, զբաղվեցինք ընտանիքով, ոնց որ ասաց. Կռիվ վախտ, ոնց որ ինձ ջերմություն էր զգում, բայց հիմա այդ ջերմությունը չկա. Պետության կողմից այդ ջերմությունը հիմա չկա, չի նկատվում. Դրանց հանդեպ որեք, որ կյանք են տվել, արուն են թափել, որոք, որ այսօրվա դրության հաշվանդամ են դառած, որոնց ընտանիքը այսօրվա դրության կորցրել է, ոնց ասած, կարմիլիցը, ընդհանրապես տան մեջ ընտանիքը մոջաղում, որ եկալը մեզ տղամարդն է, այդ հոգսերը, ծանրուսկո, իրավրա պետք է լինի։ Բայց ընտանիքն է կամ, որ մարտական դաշտում են մնացել այդ տղամարդիկ, ու շատ ծանր վիճակում են հիմա, ու մեր պետությունը առաջվա նման չի մտածում, առաջվանը չի, մա փոխվել է, ամեն ինչ փոխվել, ինչ որ եղել է, թողում ես անցյալը լրիվ, նորից սկսում ես նոր կյանք, ընտանիք, որովհետև այդ ընտանիքը պետք է կազմել, այն ժամանակ չկար ընտանիք կազմել, մտածել էր ուրիշ ուղղությունով, բայց հիմա, քանի որ կռիվ չկա, ընտանիք ես կազմում, երեխաներ, ինչ-որ երեխեք հետ ես խոսում, նայում ես ոնց է մեծանում, հետաքրքրություն է գնում, ու մեկ-մեկ ծրվում ես անցյալ կյանքից. Աշխատանք տղամարդ համար հետ շատ մեծ բան է, հետ աշխատանքով հետ տղամարդ կարա իրա ընտանիք պահի, իրա հոգսերը, այսօրվա դրության, որ դժվար է փնտրել աշխատանք, բայց էլի տղամարդը պետք է մանգան, գտնեն աշխատանք ուրիշ, ոնց ասաց ուրիշ հետ չկա. Վիրավորվելուց հետո միջապես ես հիվանդանոցից, որ դուրս եկա, մտածի, ասի, ու մտածի, ասի, հետո ինչ պիտի լինի, ինչ պիտի լինի հետո. Կարող է ընդհանրապես պետք է եկալես վատը. Կարող ընդհանրապես ես բավջե չտենամ, բա հետո, որեմն դրա համան պատասխան պետք է ուսում ստանամ, որ կարինամ ես իմ գոյությունից պաշպանեմ, իմ ընտանիք կարինամ պահեմ, հելնելով դրանով, ոնց որ ասաց, տվի թղթերս ես պետականը, բժշկական, ինձ ուսումնարանը ինձ ասին, որ մենք ձեր նմաններին չենք վեկալում ուսման, ծոր ասաս տեղել մի հատ լավ, ինձ հոգեպես լավ բան ստացար, ստրես, հետո կար այլ ասաց, ասմ են կոպերացիվ, ուշում տվի տեղ բժշկական քոլեջ ինսիտութներ, սովորի վերջացրի նեղ մաստագիտությունով ու հիմա էր աշխատում եմ, զինվորական հոսպիտալ եմ,
կենտրոնական ֆիզիոթերապիա է բաժանումք վերականգնողական է հիմա որպես մասաժիստ ընտանիքը ընդհանրապես այդ սրբությունը օջաղա ընտանիք կազմելը հարցնարանում չի որ կազմես հարցնարանում է որ կազմես ու պահպանվի այդ ընտանիքը հիմա լրիվն էլ կարան կազմեն մի օրից հետո նորից Ռասխոյցը կա կմորի կարաբլի, բայց հարցնանում է, որ կայնոս պահես։ Եթե արդեն երկ կողմանի հասկացողություն պետք ալինի իրար մեջ, որ ես կազմում ենք ընտանիք, բայց ընտանիքը ոնց պիտի աճի։ Վաղը երեխաներ են, վաղը դպրոցա, դպրոցից հետո արդեն բարձրագույնի հարցերագնում երեխեքի համար, ինչ որ մի հատ ուսում տալ երեխեքին։ Այսօր օդրության հետ լրիվ կապված է գումարի հետ։ Որ դել ուզենաս երեխեքին տանես, որ ուսում ստանան, պետք է տարեկան վարձը մոցվի։ Սերը ուժեղացնի, թե թուլացնի տղամարդուն, էդ է կախված է տղամարդուց։ Էդ է մի քիչ, նայց ինչ տղամարդա, ինչ մտածելակերպ ունի, ինչ իրա պահելաձևը ոնց է, դա տարբեր մարդիկ տարբեր ձևի են մտածում, ամեն մարդ իրա մտածելակերպ ունի, ոնց չի մտածելով, դա տղամարդ ցա կախված, ոնց ինքը կդնի դրվասկը, կթուլանա թե կուժեղանա, իմ համար, իմ կինը, Իմ աչքերն է։ Այս մարդու համար տեսողությունից թանկ ոչ մի բան չկա։ Ընդհանրապես իմ կինը, որ իմ կողքն է, էդի իմ երեխեքի մերն է։ Իմ այդ կյանքը ինգեր է։ Կինը կարող է հույսատվի, կարող է ինչ-որ հարցեր ունենա իրա ներսում, կամ ինչ-որ հիշողություն, կամ ինչ-որ հույսատվել, հույսատվել լավ բան չի ընդհանրապես, եթե հույսատվես, եթե լավ բան չի, եթե ամեն ինչ կարող կորցնես հույսատվելով։ Երեխաների մեջ դաստիարակություն գնում է առաջնահերթ հարգել ծնողներին, այդ է կարևոր հարցն է, հարգանք ստանալ, հարգել, կային հարցեր, որը որ երեխեքը այս ճանաբար քանի փոքր են, ինչ-որ դպրոցի հետ կապված այլն է, ինչ-որ իրանք իրանց մենակ չեն զգում, ընդհանրապես մենակ չեն զգում, կամ մայրիկին են դիմում, կամ այրիկին են դիմում, Մայրիկ ունի իր ապազիցան, հայրիկ ունի իր ապազիցան։ Շատ, շատ, շատ կարևոր հատկանիշներ կա տղամարդու մեջ, որ պետք է ունենա։ Նայած որ պարագայում, նայած որ հարցերում, վերջապես տղամարդ պետք է մնա տղամարդ, ոչ թե մենակ շլվարով տղամարդ, այ իրոք տղամարդ։ Եթե տղամարդ է, խոսքի տեր պիտի լինի, կարևոր է դա առաջնահերթ։ Ընդհանրապես խաբելը ես չեմ սիրում ու չեմ թույլ տալի, որ երեխեքի սկսեն խաբելը, ես ընդհանրապես արգելում եմ խաբել։ Մեր տունը երեխեն իրավունք չունի խաբի, այս դիմելով ինձ չպիտի խաբի, որովհետև անհնարին է խաբի։ Եթե երեխեքի անցած ճանապարհը, մենք բոլորս էլ անցնում ենք։ Իրանք նոր են սկսել անցելը, բայց մենք շուտով անցենք անցել։
Capciunii te-am arătat e china. Ce pete morana ira anciala? Anciala morana le hanara vor ce? Iată du morana cel. Mega calni vor ca ișiat să ne chese.